Կիրակի նոյեմբերի 15-ին մարտաճարում Սուրբ Պատարագի ավարտին կատարվեց հոգեհանգստյան արարողություն Փարիզում տեղի ունեցած ահաբեկչությունների զոհերի եւ հայկական սահմանին օրեր առաջ մահացու վիրավորում ստացած զինծառայողներ Վահե Վանոյանի եւ Միքայել Թորոսյանի հոգիների խաղաղության համար։ Հոգեհանգստյան կարգից առաջ խոսք ասաց Հայաստանի Աստվածաշնչային ընկերության գլխավոր քարտուղար Տերեզնիկ արքեպիսկոպոս Պետրոսյանը։ Ահաբեկչությունը դատապարտելի է եւ որևէ կերպ չի կարող արդարացվել, նշեց Եզնիկ Սրբազանը, այն քայլ չէ, որ ուղված է որևիցե բնակավայրի կամ մի ժողովրդի դեմ, ահաբեկչությունը մի քայլ է, որ ուղված է Աստծո դեմ։ Վերջին հարյուրամյակը նշանավորված է ինչպես քրիստոնեական եկեղեցիների տարբեր հարամանությունների միջև, այնպես էլ աշխարհում ապրող տարբեր ժողովուրդների ու կրոնների միջև մերձեցմամբ, հիշեցրեց Սրբազան հայրը։ Այդ հարաբերությունների ընթացքում հաճախ է ասվում, թե բոլորիս Աստված մեկ է, եթե դա այդպես է, ապա ահաբեկիչները տվյալ դեպքում սպանեցին իրենց Աստծո անունը, որովհետև նրանք քայլ կատարեցին իրենց Աստծո դեմ, ով ստեղծել է մարդկությանը իր զավակներին։ Հոգեհանգստյան կարգը նախագահեց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը, արարողությանը ներկայ էին Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Կարեն Նազարյանը և Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ժան-Ֆրանսուա Շարպանտիեն։ Սիրանուշ Գումրույանը ծնունդով Հայաստանից է, սակայն 27 տարի ապրում է Սիրիայում։ Ծառայել է Հալեպի Սուրբ Գևորգ եկեղեցում, որպես դաշնակահարուհի և դպրաց դասի պատասխանատու։ Պատերազմի պատճառով հեռացել է Սիրիայից ու ապաստանել Հայաստանում։ Եվ այստեղ կրկին մայր եկեղեցու շուրջ է համախմբել Սիրիա հայ տիկնանց։ Արդեն 3 տարի է յուրաքանչյուր ուրբաթ նրանք հավաքվում են Երևանի Սուրբ Զորավոր Աստվածածին եկեղեցու կամարների ներքո, լսում հոգևորականի պատգամը, աղոթում, շարականներ երգում, ապա մտերմիկ մթնոլորտում կիսում միմյանց հոգսերն ու ուրախությունը։ Հնդրեցի մեր բոլոր դպրուհիներին, որ ենտեղ 4 եկեղեցիների դպրուհիներն էին, հրավիրեցի իրենց, միաժամանակ արևագալի շրջաններ, արևագալի երգեցողությունները երգեցինք, մեր խումբը հավաքվեց, 10 հոգիով սկսեց մեր աղոթքները, սկզբում Բաքում էինք նստում, հետո քիչ-քիչ լայնացավ, սովորություններ մեր առաջարկեցինք Տեր հորի եւ Տեր հայրը ասեց այ, որտեւ ընդեղ Մայիսյան աղոթքներ կային, որ շաբաթը 1 օր Մայիսյան աղոթքներ էր լինում, եւ այսպեսով խումբը հավաքեցին։ Ամեն ուրբաթ սկսան կնել արևակալի ժամերկություն Մեխանաջյան դարբերակով։ Դրանից հետո սկսան ամեն ուրբաթ կան, մինչեւ այսօր ուրբաթները կան, թե մդերմիկ այդպես ժողով հանդիպում ունենան իրար հետ եւ թե եկեղեցին վայելեն իրար հետ։ Երբ մասնակիցներն աստիճանաբար սկսում են ավելանալ, կանայք որոշում են անուն տալ իրենց խմբին եւ այն կոչում են հույս։ Սիրիահայ ընտանիքներից յուրաքանչյուրը Հայաստանում իր հոգսն ու դժվարություններն ունի։ Գրեթե բոլորը Երևանում վարձով են բնակվում։ Շատերն աշխատանքի խնդիր ունեն, սակայն խմբի անունը հույս։ Յուրատեսակ խորհրդանիշ է նեղություններից չընկրկելու քրիստոնեական պատգամի։ Հոս եկեղեցին հաջախելով, մեկ-մեկ նվակելով, մեկ-մեկ բադարակներում մասնակցելով, կամ ասենք ուխտակնացության որ գերտանք, այդ բարաբությունները գարձես կլեցվի, իրարքով հավաքվելով, իրարում դա հոգությունները կպաժնենք։ Դոնեցինք մայրեր օր, դոնեցինք համբարձման ուրախ օարիթը, դոնեցինք ձակազարդը, մեծ թիվով ներգաներ եկան, քաչալերեցին մեզ, մենք ուրախ ենք, հպարտ ենք, որ մեր հայրենիքի մեջ ենք։ Սա մի հնարավորություն է, որպեսզի իրեն կարողանան իրենց տեսնել, մեկը մեկի հոգսը կիսել և ինչու չէ նաև մեկը մեկին օգտակար լինելու և որոշ չափով էլ նաև մենք ծանոթանալով իրենց ընտանեկան կյանքին, իրենց հոգսերին փորձելու իրենց օգտակար լինելու։ Իդեպ խումբը նաև ուխտագնացություններ է ունենում դեպի Հայաստանի տարբեր սրբավայրեր, հայրենիքում ապաստանած սիրիահայերը
Ծանոթանում են Հայաստանի հոգևոր և մշակութային ժառանգությանը, աստիճանաբար ընդլայնում իրենց մասնակցությունը նաև հասարակական կյանքին։ Նշան Աբասյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։Օրեր առաջ ամենայն հայոց կաթողիկոսի երավերով Հայաստանում էր Չեխիայի կարդինալ և Պրահայի արքեպիսկոպոս Դոմինիկ Դուկան։ Ուղեկցությամբ Չեխիայի հայոց հոգևոր հովիվ Տեր Բարսեղ Վարդապետ Փիլավճյանի և Կենտրոնական Եվրոպայի Հայրապետական Պատվիրակի Պաշտոնակատար Տեր Տիրան Վարդապետ Պետրոսյանի։ Սուրբ Էջմիածնում ընդունելով կարդինալ Դուկային, հայոց հովապետն իր գնահատանքը հայտնեց նորին սրբազնությանը Չեխիայի հայ համայնքի նկատմամբ ցուցաբերած հոգատար վերաբերմունքի և մասնավորապես վերջերս Չեխիայի հայ համայնքին եկեղեցի տրամադրելու համար։ Ինքը կարդինալ նորինաչափ է համարում այդ քայլը քրիստոնեական եղբայրության տեսանկյունից։ Ինչպես գիտենք, Պրահան խաչմերուկ է բազմաթիվ օտարազգիների համար։ Շատ երկրներից են գալիս սովորելու, ապրելու, և մեր եկեղեցիներում ամենատարբեր լեզուներով պատարակներ են մատուցվում, մինչև իսկ վիետնամերեն և կորեերեն։ Վերջին շրջանում ավելացել է ուղափառ համայնքը՝ ռուսներ, բելոռուսներ, ուկրաինացիներ։ Պրահան այսպիսով դառնում է եկումենիկ քաղաք, որտեղ նաև 10,000 հայություն կա, և կարևոր էր, որ նրանք նույնպես եկեղեցի ունենային։ Սա առիթ է միասնականության և քրիստոնեական եղբայրության։ Արքեպիսկոպոս Դոմինիկ Դուկան Չեխիայի կարդինալն է 2012 թվականից։ Նա կաթոլիկ եկեղեցուն նշանավոր աստվածաբաններից է։ 1970-ականներին իշխանություններն արգելել էին հոգևորականին զբաղվել եկեղեցական գործունեությամբ, սակայն նա գաղտնորեն շարունակում էր ծառայությունը, վարում աստվածաբանության, Սուրբ Գրքի ներածության, աստվածաշնչյան անթրոպոլոգիայի դասընթացներ։ Կարդինալ Դուկան առաջին անգամ էր այցելում Հայաստան, տպավորված էր մեր սրբավայրերով, հայ եկեղեցու կառույցներով, հավատացյալների ջերմեռանդությամբ։ Ծիծեռնակաբերդ այցելելուց հետո արքեպիսկոպոս Դոմինիկ Դուկան խոսեց հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման և դատապարտման հարցի մասին։ Հայոց ցեղասպանությունը չճանաչելն ու չդատապարտելը պատճառ դարձավ, որ տեղի ունենան Հոլոկոստը և հետագա տասնամյակների մյուս ցեղասպանությունները։ Եվ հայոց ցեղասպանության ճանաչումը քրիստոնյա աշխարհի համար այսօր դարձել է բարոյական խնդիր։ Դատապարտումը առիթ կդառնա, որպեսզի այլևս ոչ ոք չհամարձակվի նման ոչրագործություն կատարել։ Չեխիայի կարդինալ և Պրահայի արքեպիսկոպոս Դոմինիկ Դուկայի այցը Հայաստան առավել կզորացնի հայ-առաքելական և Չեխիայի կաթոլիկ եկեղեցիների կապերը։ Շրջագայության ավարտին նորին սրբազնությունը խոստովանեց, որ Չեխիայը վերադառնում հիացմունքով և երջանկացած, որ ներսից է ճանաչել Սուրբ Էջմիածինն ու հայ եկեղեցին։ Նշան Աբասյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։ Հաշվի առնելով, որ 2015-ին ընթերցողի հետաքրքրությունը հատկապես մեծ է ցեղասպանագիտական գրականության նկատմամբ, դեռ տարեսկզբին Մայրաթորի Մատենադարանի երկրորդ հարկում առանցին ընթերցասրահ բացվեց։ Ընթերցողների հարմարության համար Մատենադարանում որոշվեց ֆոնդերում եղած ամբողջ ցեղասպանագիտական գրականությունը, արխիվային ու պատմական նյութեր, հուշեր, վկայություններ, քարտեզներ, ուսումնասիրություններ հավաքել մի սենյակում։ Սկսեցինք հավաքել առաջին հերթին վավերագրեր, փաստաթղթեր, որտեղ ինչ որ հրատարակված ունենք, և արդեն նաև զուգահեռաբար բոլոր այն հուշերը, այն վկայությունները, որոնք ականատեսները թողել էին։ Ցեղասպանագիտության թեմայով հետաքրքրվող ընթերցողը նյութը քարտարանով փնտրելու կարիք չի ունենա, ձեռքի տակ կունենա ամբողջը։ Առանցին հրատարակվել է նաև մինչև 2015-ի գարունը Սուրբ Էջմիածնի Մատենադարանում եղած գրականության ցանկը։ Ցանկը բաժանել ենք երկու մեծ խմբի՝ հայալեզու գրականության և օտարալեզու, սկզբունքը եղել է միայն 1915 թվականը։ Եվ այս առումով պատրաստվեց այս փոքրիկ գրքույկը, գրականության ցանկ, որ շուրջ 311 անուն գրականությունը իր մեջ ներառում։ Իհարկե, սանով չի սահմանափակվում կամ այս տարով չի սահմանափակվելու Մատենադարանը, և շարունակելու է հարստացնել իր ֆոնդերը ցեղասպանության վերաբերյալ յուրաքանչյուր տեսակի գրականությամբ։
Մատենագիտական գրքույկը տրամադրվում է ընթերցասրահ այցելող բոլոր ընթերցողներին, թե պետ գիտական հաստատություններից, ուսումնական կենտրոններից հեռու լինելու պատճառով ցեղասպանագիտական սենյակից օգտվում են հիմնականում։ Մայրաթորի միաբանները եւ ճեմարանի ուսանողները այնուամենայնիվ հաճախ նաեւ մայրաքաղաքից են ընթերցողներ գալիս։ Գրքեր կան, որ միայն այստեղ կարելի է գտնել։ Հատկապես նոր շրջանի հազվադեպ պատահող գրականություն կա։ Օրինակ ցեղասպանությունների եւ մարդկության դեմ գործված ոճիրների մասին անգլերեն եռահատոր հայտնի հանրագիտարանը, որում նաև Հայաստանին նվիրված էջեր կան։ Կան նաև թուրք հեղինակների ու թուրքական աղբյուրների վավերագրեր։ Կոմիտաս վարդապետին վերաբերող գրականությունը առանցին պահարանում է ներկայացված։ Հերմինե Հակոբյան, Գարեգին Պապոյան, Եկեղեցական կյանք։ Սա Արարատի մարզում կառուցվող ու նորոգվող եկեղեցիների քարտեզն է։ Բյուրավանի հոգևոր հովիվ Տերղազար Քահանա Պետրոսյանի ու մի խումբ բարերարների ջանքերով Հովտաշեն, Ջրաշեն, Բարձրաշեն, Նշավան ու Ոստան գյուղերում տարիներ առաջ սկսվեցին եկեղեցիների կառուցման ու վերականգնման աշխատանքներ։ Ոստան գյուղի խորթային տարիներին բռնագրաված 19-րդ դարի Սուրբ Սարգիս եկեղեցին գյուղի բնակիչ Մելսիդա Հարությունյանի ֆինանսական աջակցությամբ անցյալ տարվանից նորոգվում է։ Տիկին Մելսիդան աջակցել է նաև մարզում կառուցվող մյուս 4 եկեղեցիների շինարարական աշխատանքներին։ Վերջերս Ջրաշենում կառուցվող Սուրբ Մեսրոպ Մաշտոցի եկեղեցու առաջին քարերն են դրվել։ Շինարարությունն իրականացվում է ծխական խորհրդի եւ գյուղապետի ջանքերով։ Եղանակային պայմանների պատճառով 4 եկեղեցիների շինաշխատանքներն այժմ դադարել են։ Տեղ կա, որտեղ արդեն ուրեմն պատրաստեցինք ցոգոլը կամ շարեցինք երրորդ շարք քարը կամ շարեցինք 9-րդ շարք քարը կամ մի փուլ վերանորոգման ընթացքի մեջ մտավ, այնուհետև մի պատ դադար ենք առնում, մանավանդ որ ցրտերը սկսվեց արդեն շինարական գործողությունները կանգ են առնում։ Կառուցվող եւ նորոգվող եկեղեցիների մասին տեղեկությունն այժմ հասանելի է եկեղեցի AM կայքեջում, որի շնորհանդեսը կայացավ Արատյան հայրապետական թեմի առաջնորդարանում։ Կայքի ապաշխարենք կառուցելով բաժնում հնարավոր է առցանց ներդրում կատարել եկեղեցիների շինարարության համար։ Յուրաքանչյուր գյուղում պետք է լինի բարեկարգ ու գործող եկեղեցի, ասում է Տերղազարը։ Բոլոր գյուղերում էլ փափագում են ունենալ եկեղեցի, սակայն կազմակերպող, աջակցող եւ համախմբող կառույցներ գրեթե չկան։ Այս ամենը համակարգելու նպատակով է Տերհայրը նախաձեռնել կայքեջի ստեղծումը։ Նպատակ ունենք, որպեսզի ավելի լայն զանգվածների տեղեկացնենք, որտեղ վստահենք, որ շատ հայ մարդիկ նույնիսկ տարիներով փափագել են, որպեսզի իրենք եւս եկեղեցի կառուցող մարդ լինեն։ Օրինակ ես շատերին եմ հանդիպել, որ ասել են Տերհայր, հենց որ գումար ունեցա, կարողություն ունեցա, եկեղեցի կկառուցեմ։ Բյուրավանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, օրինակ 1988 թվականին վերակառուցվել է գյուղի տատիկներից Վարդուշ Կարապետյանի տեսիլքով։ Եկեղեցու նորոգմանը մասնակցել է ողջ Բյուրավանը։ Կայքեջի քարոզների ենթաբաժնում կարելի է դիտել Տերղազարի քարոզխոսությունները, հարցեր ուղել քահանային։ Նորությունների ենթաբաժնում ապաշխարենք կառուցելով ծրագրին վերաբերող լուրերն են։ Այս բաժին մուտք գործելուց հետո կարելի է ներդրում կատարել, նշելով հատկապես եկեղեցու ու համայնքի անունը։ Եթե փոխանցեք առանց նպատակը նշելու, ապա ծրագրի պատասխանատուն ինքը կորոշի, թե որ եկեղեցու շինարարական կարիքներին կուղվի գումարը։ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ նավասարտ արքեպիսկոպոս Գջոյան նորնեց ծրագրի կազմակերպիչներին եւ բոլոր ներդրողներին, բարձր գնահատելով գյուղացիների համախմբվածությունը։ Ապաշխարենք կառուցելով եկեղեցաշինական ծրագրի 5 եկեղեցիների կառուցման եւ վերակառուցման աշխատանքների համար առավելագույն ներդրում ունեցած 9 մարդու սրբազանն արժանացրեց օրնության գրի եւ Նարեկ Աղոթամատյաններ նվիրեց։ Առաջիկայում եւս 2 եկեղեցու կառուցման աշխատանքներ կսկսվեն եւ կմեկնարկի ապաշխարենք կառուցելով ծրագրի նախնական փուլը։ Անուշ Արաքելյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։ Thank you.